global քաղաքականության հարթության վրա շարունակ կարող ենք խոսել տուրբուլենտ աշխարհի մասին։ Ուկրաինական պատերազմը շարունակվում է նոր թափով, վերածվելով հյուսիս պատերազմի թե Ուկրաինայի, թե Ռուսաստանի համար։ Այս պատերազմի վերջը չի երևում եւ այդ հանգամանքը կարող է ճակատագրական դառնալ հատկապես Ուկրաինայի, նրա որպես պետության ֆունկցիոնալ նշանակության համար, որտեվ Կիևի ռեսուրսները մոտ են սպառվելուն։ Անցած տարի բռնկվեց նաև Իսրայելա-Պաղեստինյան պատերազմը, որը ըստ հեղինակավոր միջազգային փորձագետների չի ավարտվելու անգամ այս տարի։ Հուսանք, որ այս պատերազմը կսահմանափակվի Պաղեստինյան տարածներով ու չինտլայն իր աշխարհագրությունը, նոր ռիսկեր ծնելով Հայաստանի անվտանգության համար։ Սակայն վերադառնանք Հայաստան, որի համար անցած տարին գրեթե նույնական էր 1915-ի հետ։ Մենք կորցրեցինք հայոց աշխարհ, որում ցեղասպանությամբ ու էթնիկ զտումներով ուղեկցված։ Արցախի կործանման պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է, որը Պրահայի քարակոմ հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղը ճանաչեց ունիտար Ադրբեջանի մաս ճանապարհ բացելով ազգային աղետի համար։ Արցախի անկման ֆոնին Բաքվի փանտերում հայտնվեցին նրա ռազմաքաղաքական ղեկավարները, որոնց դատավարության ֆարսն Ադրբեջան օգտագործելու է Լեռնային Ղարաբաղը, նրա պետականությունը ահաբեկչական հռչակելու նպատակով։ Ցավոք, Արցախի նորահետ կապված ամեն բան ոչնչացնելու հարցում Ալիևն ունի դաշնակից, ի դեմս Փաշինյանի իշխանության, որն ուրացման դասական քաղաքականություն է իրականացնում։ Անցյալ տարում Հայաստանը սուվերեն տարածքներ կորցրեց Սյունիքի Տեղ գյուղի մոտ։ Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականությունը սրանով կանգ չի առնում, նա պահանջում է այսպես ասած անկլավների, ադրբեջանցի փախստականների վերադարձ ու ուղիղ բանակցությունների միջոցով խաղաղության պայմանագրի ստորագրում, դա տարանջատելով սահմանների որոշման գործընթացից։ Եթե ադրբեջանական պահանջներն ընդունվեն, ապա օրինականացվելու են Լեռնային Ղարաբաղի կլանումը, Հայաստանի տարածքների օկուպացիան և դրա փոխարեն Հայաստանը չի ստանալու ոչինչ, անգամ իր տարածքային ամբողջականության ճանաչման փաստաթղթային երաշխիքներ։ Անցած տարի արձանագրվեց ամենաողբերգական էջը Հայաստանի զինված ուժերի պատմության մեջ՝ Եղարքունիքում 15 զինվորների ողջագիզումը։ Ոչ պաշտպանության նախարարը, ոչ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը քաղաքական պատասխանատվություն չկրեցին սրա համար, իսկ քննությունը ընթանում է այսպես կոչված պաշտոնական սցենարով, հարուցելով դատավարության անխտիր բոլոր կողմերի հշգողությունը։ Եվ վերջապես, Երևանի քաղաքապետի ընտրությունները, որոնք մի կողմից իցույց դրեցին իշխանության վարկանիշի անկումը և արձանագրեցին քաղաքացիական պայմանագրի պարտությունը, մյուս կողմից իրական այլընտրանքի ընդդիմության բացակայությունը, ինչի հետևանքով քաղաքացիական պայմանագիրը Երևանում վերարտադրվեց, ստեղծելով լեգիտիմության տեսանկյունից խոցելի մի իշխանություն։ Բոլոր նշանները կամպանդելու, որ Հայաստանը կայուն ավտորիտարիզմից անցում է կատարում բացահայտ բռնապետության, Ալավերդին դարձավ դրա խորհրդանիշը, երրորդ հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կենտրոնական իշխանությունը ուզուրպացրեց տեղական ինքնակառավարման ինստիտուտը, ոստիկանությանը, փրկարար ծառայությանը դարձնելով բռնության գործիք, նրանց ներքաշելով ակնհայտ ապօրինի գործողությունների մեջ։ Սեփականության իրավունքի շուրջ հանրային համերաշխությունը դեմոկրատիայի կարևոր հատկանիշներից մեկն է։ Իշխանությունն անցած տարի ոտնձգեց նաև սեփականության իրավունքի դեմ, ապօրինի գույքի գործիքակազմով, այս ներկայացնելով խոշոր գործարար Գագիկ Ծառուկյանի դեմ։ Այստեղ բացարձակապես գործ չունենք օրինականության կամ արդարադատության հետ, կուլակաթափության սովորական գործընթաց է, որը մի կողմից ճնշում է իշխանության վերահսկողությունից դուրս գտնվող կապիտալին
Մյուս կողմից նպատակ ունի տնտեսական բազիս ստեղծել Փաշինյանի ավտորիտար ռեժիմի համար։ Կուլակաթափությունը, եթե այն տեղի ունենա, չի բերելու արդարության հաստատում, բայց առաջացնելու է սոցիալական կոլապս աշխատատեղերի փակման հեռանկարով։ Հայաստանը դարձել է մի երկիր, որի բանտերը լեցուն են քաղաքական գործիչներով, որոնց միակ մեղքը ընդդիմադիր խոսք ասելը կամ ընդդիմադիր գործնություն ծավալելն է։ Ուսա տեղի ունենում արեմուտքի քաջալերմամբ, որը մարդու իրավունքները դարձրել է իր աշխարհաքաղաքական շահերի պատանդ։